Արտահայտության նախարարությունը շրջանառության մեջ է դրել մի նախագիծ, որով առաջարկվում է լուծարել համատիրությունները, փոխարենը բազմաբնակարան շենքերի կառավարումը վստահել մասնագիտացված անձանց կառավարիչներին։ Նախարարությունից պնդում են, թե նոր օրենքը կարող է լուծել տարիներ շարունակ համատիրությունների աշխատանքից դժգոհող բնակիչների խնդիրները, մինչդեռ օրինագծին հակադրվողների կարծիքով գումարերի փոփոխությունից գումարը չի փոխվում։ Հիմա համատիրությունն է գումար հավաքում և խնդիր չի լուծում, հետո նույն ոճով կաշխատի կառավարիչը։ Արտադատության նախարարության իրավական ապահովման վարչության պետ Անահիտ Անտոնյանի պնդմամբ գործող բազմաբնակարան շենքի կառավարման մասին և համատիրությունների մասին օրենքները չափազանց բարդ են։ Նախագծով ոչ միայն ցանկանում են պարզեցնել այն, նաև վերականգնել բնակիչ կառավարիչ կապը վստահությունը։ Բայց ի՞նչն էր հարցը, որ որոշակի ժամանակ անց համատիրություններ չգրանցվեցին։ Ինքնաբուխ առաջացան և բնակիչների մոտ այդպես էլ բաց մնաց, թե դրանք ինչ մարմիններ են, ինչի համար են, և իրենք չէին էլ գիտակցում, որ իրենք որպես սեփականատեր ոչ միայն իրավունք ունեն, այլև պարտավոր են մասնակցել ինչ-որտեղ իրենց շենքի, բազմամտական շենքի կառավարմանը։ Հիմա մեր խնդիրը ունենալ պրոֆեսիոնալ կառավարում։ Ըստ նախագծի համատիրությունների լուծարումից հետո սեփականատերերը ընտրելու են կառավարչին։ Ծառայությունների դիմաց վճարելու նրան, նաև պետք է պատշաճ իրականացնի բազմաբնակարան շենքի կառավարումը։ Ոչ արդյունավետ կառավարման դեպքում կառավարչի լիազորությունները վաղաժամկետ կդադարեցվեն։ Նկատենք, որ նորից վերահսկող մարմինը լինելու է բնակիչը։ Հետևեց կառավարչի աշխատանքին, շենքի խնդիրները կլուծվի։ Չհետևեց, ինքն իրեն պետք է մեղադրի։ Եթե իրանք գումար չեն հատկացել ընթացիկի համար և հենց այդ խնդիրը առաջանալու պահին էլ չեն հավաքում, ըստ էության իրենք են պատասխանատվություն կրում։ Իդեպ կառավարչին գումար չվճարելու տարբերակ արևս չի լինի, որովհետև բնակարանին սեփականությանն առնչվող յուրաքանչյուր փաստաթուղթ ձեռք բերելու համար անհրաժեշտ է լինելու ներկայացնել տեղեկանք, արդյոք պարտք չունես կառավարչին։ Նկատենք, այսօր բնակիչների մեծ մասը բողոքում է խորհրդային ժամանակներից ժառանգություն մնացած վերելակներից, առնետներով հարուստ աղբատարերից, ծակ տանիքներից։ Այդուհանդերձ համատիրություն կառավարիչ փոխակերպումից վերոնշյալ հարցերի լուծումը կրկին մշուշոտ է։ Նախարարությունում միայն հույս ունեմ, որ հետագայում կկարողանան համակարգն այնպես զարգացնել, որ դրամաշնորների միջոցով ծախսատար ծրագրերի միայն 50%-ը մնա բնակիչների վրա։ Համատիրությունների ասոցիացիայի նախագահ Արամ Գրիգորյանը նախև առաջ չի հասկանում, ինչու է ներկայիս կառավարությունը փորձում իրականացնել նախորդ կառավարության բացասական նախագիծը։ Գրիգորյանը պնդում է, նախագիծ են բերել, բայց ամենակարևոր խնդիրներին լուծում չեն առաջարկել։ Եվ որոշակի խնդիրներ կան այդտեղ, որ քաղաքացիները ուզում են իրենց բազմաբնակարան շենքերում իրականացվի, մասնավորապես ջրի խնդիր, գազամատակարարման, էլեկտրական խնդիրները, որոնք շենքերում կան և մարդիկ ուզում են, որ որակյալ ծառայություն լինի, չէ՞։ Հիմա խնդիրը հետևյալն է, այսօր որակյալ ծառայություններ մատուցող կազմակերպություններ չկան, կամ քիչ կան։ Եթե չկան որակյալ ծառայություններ մատուցող կազմակերպություններ, կամ իրենք կտրված են բազմաբնակարան շենքերից, ապա օրենք փոխելով, բար փոխելով, ինչ չենք մենք հասնելու, որևէ բանի չենք հասնելու։ Նա ընդգծում է, լավ համատիրությունները քիչ շենքեր սպասարկողներն են, այսինքն այն շենքերը, որտեղ հենց բնակիչներն են ներառված կառավարման խորհրդում, որպես վատ օրինակ մատնանշում է կենտրոն համայնքը, որտեղ 600 000 բնակչի սպասարկում է ընդամենը 2 համատիրություն, և բնակչի շահերն ուղղակի ոտնահարվում են, լուծվում են այն բնակիչների խնդիրները, որոնք լավ կապեր ունեն համատիրությունների հետ։ Գրիգորյանը մտահոգություն ունի, որ առաջարկվող նախագծով այս օրինակն է ամրապնդվելու, և անօրինականություն ների արջև կանաչ լույս է վառվելու։ Այստեղ կա հասկական խնդիր, եւ դա արվել է թիմի մասնակցությամբ, այս քաղաքապետերն են արել կամ քաղաքապետերը։ Այն համատիրությունները, որոնք այդ ճանապարհով են ստեղծված, այդտեղ բնակիչների մոտ մշտապես կա խնդիր, անընդհատ մեզ զանգարում են, անընդհատ խնդիրներ կա այդտեղ։ Հիմա եթե մենք օրենքի նախագիծը եթե ընդունվի, եթե իհարկե ընդունվի, այս անօրինական ճանապարհը օրինականացվում է։ Այսինքն այդ քաղաքապետերը իր ցանկացած մարտուն կարող են այստեղ նշանակել համատիրության չի ասեմ, իրանց ասած պրոֆեսիոնալ կառավարիչ, կամ մեկը դուր չի գալիս, դրան հանեն, մեկ այլի նշանակեն եւ այլն եւ այլն։ Իր բոլոր մտահոգությունները համատիրությունների ասոցիացիայի նախագահը նամակով փոխանցել է արտահայտության նախարար Արտակ Զեյնալյանին։ Նկատենք, որ արտահայտության նախարարության իդրաֆտ կայքում տեղադրված նախագիծը բավականին կոշտ քննադատության է արժանացել։ Փաստաթղթին ծանոթանալուց հետո մարդկանց 70%-ը դեմ է քվեարկել։